Ողջույն բոլորին, եկել եմ մի երկու բառ ասեմ ու գնամ։ Ուրեմն կյանքում ամենակարևոր բաներից մեկն է, այսպես ասեմ, լինել, հասկանալ մարդկանց եւ մարդիկ երբ որ փորձում են հասկանալ քեզ, դա շատ ամենակարևոր բանն է։ Մարդիկ բոլորը տարբեր են, տարբեր մտածելակերպով, իհարկե ինդիվիդուալ են, ամեն մեկը իր հերթին իդեալական, ամեն մեկը իր մտքերով, իր զգացմունքներով, չգիտեմ, տարբեր են մարդիկ։ Եվ պետք է մարդկանց ընդունել այնպես, ինչպիսին որ կան, ուղղակի պետք է լինել ավելի բարի աշխարհին, ավելի բարի մարդկանց նկատմամբ, ավելի ամեն ինչին նայել ավելի թեթև, ունենալ մի քիչ փոքրիկ գոնե հումոր, շատ կարևոր է, հավատացեք, դա հրաշքներ ա գործում։ Երբ որ դու ավելի թեթև ես նայում ու ավելի հումորով ես, դա ուղղակի հրաշքներ ա գործում։ Դուք չեք պատկերացնում, այս ամենը, ինչ որ ես ասում եմ, դա իրականում փորձված բան է, հա, իմ կյանքի փորձից եմ ասում։ Եվ իհարկե, ժպտացեք։ Ժպտացեք, որովհետև բոլորին դա շատ սազական է, և հավատացեք, գեղեցկության 50%-ը պարգևում է ժպիտը։ Եթե մարդ, նու, տգեղ է, չեմ ուզում այդ բառը ասեմ, ու չի ժպտում, նա ավելի է տգեղանում, և եթե գեղեցիկ է ու չի ժպտում, հավատացեք, այդ գեղեցկությունը կորում է, դրա համար միշտ ժպտացեք։ Ուղղակի լավ եղեք, ուղղակի սիրեք, ուղղակի սիրվեք և փորձեք լինել բարի։ Առայժմ։